Ավելի քան 60 համաշխարհային առաջնորդ անվտանգության աննախադեպ միջոցառումներ։ Սելթիկ Մանոր հանգստավայրը 13.5 կիլոմետր շրջագծով շրջափակված է հատուկ ցանկապատներով, և դրանից ներս անցնելու ցանկացած փորձ սպառնում է ձերբակալությամբ։ Անվտանգությունն ապահովում է 10,000 ոստիկան, գագաթաժողովը լուսաբանում է 2,000-ից ավելի լրագրող։ Ուելսյան Նյուպորտը 2 օրով միջազգային քաղաքականության գլխավոր հարթակն է դարձել։ Մեծ Բրիտանիան երկրորդ անգամ է ընդունում ՆԱՏՕ-ի գագաթաժողովը, առաջինը 1999-ին էր, երբ առաջնորդներին դիմավորում էր Մարգարետ Թետչերը։ Ուելսում է նաև Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Պետությունների ղեկավարներին դիմավորում են ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն ու Մեծ Բրիտանիայի վարչապետը։ Գագաթաժողովի առաջին օրվա քննարկումների առանցքում Ուկրաինայում տիրող իրավիճակն ու Աֆղանստանում խաղաղապահ առաքելության հետագա ճակատագիրն են։ Նախագահ Սարգսյանը մասնակցում է ՆԱՏՕ-ի անդամ ու Աֆղանստանում միջազգային անվտանգության աջակցության ուժերի առաքելության մասնակից գործընկեր պետությունների և կառավարությունների ղեկավարների հանդիպմանը։ Այստեղ ամփոփում են Աֆղանստանում առաքելության արդյունքները և նախանշում նոր հաստատակամ աջակցություն առաքելության ուղղությունները։ Հայաստանը 2010-ից միջազգային խաղաղապահ առաքելության մասնակից է։ Միջազգային ուժերի կազմում մեր 126 հոգանոց զորախումբը ներդրում է ունեցել Աֆղանստանում անվտանգության ու ներազգային համերաշխության հաստատման ուղղությամբ միջազգային հավաքական ջանքերին։ Երևանը հանձնարարում է շարունակելու մասնակցությունը նոր առաքելության շրջանակում։ Նախագահ Սարգսյանը ներկայացնում է Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանային ու միջազգային անվտանգության խնդիրների և մարտահրավերների վերաբերյալ։ Երևանը բոլոր հակամարտությունների բացառապես խաղաղ դիվանագիտական լուծման կողմնակից է։ ՆԱՏՕ-ի և գործընկեր պետությունների առաջնորդները քննարկումները կշարունակեն նաև սեպտեմբերի 5-ին։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։